Ողջույն։ Ողջույն։ Անայդ, այս տարի աչքիս ուլերի ծնողներն էլ են ինչ-որ մի երկու բան ասել մարտին, լրիվ կատաղել է, չի գնում։ Մենակ ծնողները, սա ցեղը։ Ապրիլը ասում է, այ ախպեր, դուր, հետ տուր օրերս։ Որ ասում է, բայց դու լսիր ինչ ասեց այն ոչխարը իմ մասին։ Հələ սպասի։ Քանիսն է, ամսի 23-ն է, չէ՞։ Այո։ Հա։ Վաղը Եղեռնի օրն է, այդ օրերը միշտ անձրև ա գալիս։ Չէ, այդ օրերը բանը, կեսը, Փոփոխական է, հա, կեսը արև ելնում է անպայման։ Վաղը կերևա։ Լվովյանից հասանք Գայի պողոտը։ Ասեմ, 12 աստիճան է ստեղ մեզ մոտ։ Ինտերնետը քաղաքի համար 15 է ցույց տալի։ Կենտրոնի համար էլի։ Գնում ենք այսօր Մալաթիա Սեբաստիա համայնք։ Եկել է Դավիթը ուրեմն։ Այո։ Վերջը հասանք Սիզոնսի կողմերը։ Վերջապես։ Շատ ծանր են գնում։ Թեքվենք Հաղթանակի կամուրջ։ Թեքվեցինք Գուրգինյան փողոց։ Սեբաստիա փողոցից։ Через 300 метров поверните налево на улицу Шунжанаева. Через 200 метров поверните направо на улицу Шунжанаева. Շրջանայինը։ Поверните направо. Էս չի։ Направо էս է։ Չէ, պարզ է, էս չի, էս։ Էն անդե գրած է փողոցը անուն կապույտ։ Ինչ։ Շրջանային։ Աստղի կենտրոնը ոնց եմ գնում։ Այս մեքենայից հարցրու, որ գալիս է դեմ դրանց։ Երևի սրանք են էլ, ինչքան մեքենայական գնաց։ Աստղի կենտրոնը ոնց են գնում։ Ուղիղ մինչև վերջ։ Զարմանալի է, այս Через փողոցի 200 անունը։ метров поверните налево на улицу Вантяна. Վատյան։ Վատյան, Վանտյան, չգիտեմ։ Այս փողոցի անունը շրջանային է։ Էս ինչ ան։ Поверните налево. Այնտեղ պետք է թեքվես, Դե, այնտեղ հասկացա։ Մեքենաներ են դուրս գալի։ Բանեն դրե չի կարող կողմ քշի։ Налево պետք է թեքվես։ Անահիտ արդեն ներսն է, պարզ է։ Ես մի 10 րոպե տևեց մինչև կանգնելու տեղ գտա, սոսկալի քանակի մեքենաներ են, նեղ փողոցներ են, թե ես էլ ստեղ գամ։ Քամի, անձրև։ Ужас։ Հատորը 10-ի նոր գաք ստեղ։ Այդ թուղթը, որ եկավ այսօր ուժի մեջ է։ Հա, հա։ Ուր եք գնում, ասեք ով։ 256։ Կտրոն վերցրեք, հա, ապարատից։ Բայց ես արդեն գրանցված եմ։ Ժամում եմ գրանցված։ Ժամը 10-ին արդեն ստեղ պետք է։ Հələ տենամ կթողեն, ես կամ բերեմ։ Էս ինչ է, սուրճ։ Էս ինչ է։ Հաշիվների համար է, որ ստեղ։ Ահ։ Ինչ սուրճ ունեք։ Ամերիկանո կապուչինո, իսկապես սովորական սև։ Արիզյան։ Արիզյան, հա։ Լավ, հələ շուտ է, կմոտենանք։ Աշկից ստեղ երկար եմ ելնելու։ Ինչ եղավ անձրևը, մարդ։ Չէ, նա զոնտիկով են սաղ։ Աստղիկ Ղազարյան։ Աստղիկ բժշկական կառուցել է որդին, բարերար Սամվել Ալեքսանյանը 2 տարվա մեջ։ Այստեղ ենք գցում։ Անունը չհիշեցես, փողոցի։ Լավ, սենց կենտրոն էլի պարզ է ինձ թվում, չէ՞։ Գնամ սուրճով զբաղվեմ, լավ, բայց առանց ծխելու։ Փարիզյան սուրճը ահագին ճիշտ տեսք ունի։ Սենց մթնոլորտ է։ Անահիտը զանգ տվեց։ Ամեն ինչ նորմալ է, 5 րոպեից կլինի։ Ես էլ ծխելը ավարտեցի, սուրճը 500 գրամ էր։ Մեկը դեմը Դե, ստեղ փարիզյան խմող չկա առանձնապես։ Դրա համար մի քիչ հին էր։ Լավ, ստեղ մի տեղ նստեմ։ Սիգարետը ձեռս մնաց, այն հանգած է ճիշտ է, բայց մուխրաման չկա, հա։ Դե թող մոտենա։ Նստեմ, նստեմ, որ տենամ գալը։ Ուսանողուհիները։ Ուրիշ փող կտա։ Եղավ։ Ոնց որ եղավ։ Լսի, կենտրոն ոնց գնամ են կողմ։ Աջ, հետո ձախ, ուղիղ մինչև վերջ ու ձախ։ Աջ, ձախ, մինչև վերջ ու ձախ։ Դու ես մի անգամ աջ, երկու անգամ ձախ։ Ասում նույնը կարա, ռուսերեն գրեք, ասում է, 100 000 դրամ շտրաֆ է։ Եթե ռուսերեն ես գրում, այդ ինչ է, դիագնոզ է, թե ինչ է։ Դիագնոզ։ Էս էլ ձեզ Աստղիկ բժշկական կենտրոն, ժողովուրդ։ Էդ էլ իմացանք։ Ես մի անգամ եղել եմ ստեղ։ Ծանոթ կար, պարկած եկամուտ։ Հիմա ինչ, Զովք են գնալու։ Վաղը հյուրերը գալու են։ Ասի զանգ տամ հիմա, հալավ հետո զանգ տամ։ Զանգ տուր հաստատ պարզի, որտեղ հիմա ամենահաճելին տուն գնալուն է։ Ոչ մի Զովք։ Ըստ մուծածիս չեկի 2 ժամ կանգնել եմ, Անահիտ։ 1:30, հա։ Դե 2 ժամի փող եկալ ա ավտոմատը։ Երկուսին 15 պակաս է կանգնել։ Շատ հեշտ ընկանք Սեբաստիա փողոց։ Նրանց ոչ մի ձախի, առանց աջի։ Լրիվ ուղիղ եկա։ Ленинград. А с платформы говорят. Այս խցանումները համ էս կողմը, համ էն կողմը, բոլոր տեղերը խցանում է, այս ինչ է։ Այ տենց է էլի, աղջիկները որ նստում են երկար խոսում են, հետո մի տենց բան որոշում են։ Բա մի հատ չգնանք, էս ստուգենք։ Ինչ իմանա, յարմա։ Եկանք։ 3 ժամ, էս գնալ գալն էլ, հա, այդ շատ ուրախալի է իհարկե։ Էս գնալ գալն էլ հետը 4 ժամ տևեց, Անահիտ ջան։ Ինձ 4 ժամ Փարիզյանում պարտքես։ Դու մաթեմատիկայից լավ ես, հա։ Նենց էլի։ Նայած, Շևչենկոյում Կես ժամից նոր կլինի 3 ժամ։ Պուշկինյանում 2 էր։ Յա, ո՞րն է 6.2 ունի։ Ужас։ Ужас, իհարկե ужас։ Որտեւ սա օրը հեքիաթ էի կարդում փոխանակ դաս անեի։ Հա, ու ծխում էի։ Չէ, էլի, ու ծխելու։ Դե դու մեր տղեքին բոլորին դու սովորացրի ծխել։ Ահա, հիմա էլի, էս ինչ ես որ ես Եկար ու սա սկսեցին ծխել։ Մտքներին կար։ Դե տալչոկ էր պետք է։ Մահանա էր պետք, հա։ Էս Սեբաստիայի որ մասն է։ Էս էն այգին է։ Հա։ Էս լավ վերանորոգել են։ Ըստ ո՞նց։ Այո։ Այդ լավ բան չէ։ Հա, չէ, ճիշտ է։ Էս անձրևի։ Տենանք ոնց են վերանորոգել։ Հա, այս շենքերը ձախի վրա հիշում ես, Սահակին մանրամասն նկարել ենք։ Հա։ Էս գնում ենք Լենինգրադյան, Անահիտ։ Ես մտածում եի էլի աերոպորտի մոտով պիտի գնանք։ Հիմա էստեղ պետք է հետո էլ Խաչմերուկից աջ թեքվենք։ Այո։ Գնանք Խաչմերուկից աջ թեքվենք։ Այդտեղ էլ է Լենինգրադյան կոչվում։ Սա Սեբաստիայի փողոցն է։ Ուղիղ եթե գնանք Շիրազի փողոցն է, եթե չեմ սխալվում։ Դեպի գերեզման։ Այո։ Դեպի Շահումյանի գերեզմանները։ Իսկ մենք կգնանք Լենինգրադյան։ Ծով ա, ծով, գետեր են հոսում։ Այո։ Այստեղ թեքվենք Լենինգրադյան, այո։ Այն ուղին ա քո ասածը, այն այ գրած ա, Աջափնյակ։ Այնտեղ Աջափնյակն է, էս ուրա գնում են սա ախպերը։ Այս անձրևին պատկի ասում ես, սարոշկայով։ Չէ, վրից ինչ-որ բարակ կուրտկա էր։ Հա։ Տեսել Լենինգրադյանը։ Այսօր էլ դուրս եկող չկա, ժողովուրդ ջան։ Հա, դե էս։ Անձրևը ոչինչ։ Փողոցով չի Գետնով չես կարող Գետեր են, հա։ Գետեր են հոսում։ Ես հասկանում եմ, ձեզ հավես ա նստած չայ գրում են, խմելով։ ունեն, սիրում եմ Երևանի անձրևները։ Հա, համաձայն եմ, եթե ես էլ նայեի հեռուստացույցով, ես էլ կսիրեի շատ։ Կամ մեքենայի մեջ, այս ինչ սիրում եմ, բայց դուրսը։ Դուրսը վատ չի, ոտերի հարցն է, գիտես, ամենավատը։ Սաղ դու ես մեղավոր, Անահիտ։ Ինչու՞։ Էն օրը էն Լենինգրադից աղջկա մոտ գլուխ գովացիր, ասեցիր, ձեր եղանակը լավը չի, մերը լավն ա։ Հա, տես, Այս մի քիչ քրտնում բացենք, ա, հա, հա։ քրտնում ա։ Մի թեթև բաց թող մնա։ Բացեցի։ Այս կողքի ռեստորանները հետաքրքիր ա, որոնք են աշխատում, որոնք չեն աշխատում։ Էս էլ Վերսալն ա, Վերսալը ինչ էր։ Ստեղ որտեղ մի մոմենտ անենց սոսկալի արագությամբ իրար հետևից սենց շարեցին ռեստորանները։ Բայց լավն էր, այդ մի տարի Ալիսայի ծնունդը արեցինք, Այո։ ոնց էր կոչվում այդ ռեստորանը։ Աստված գիտի։ Շատ լավ ռեստորան էր։ Հիմա մենք գնում ենք Մասիվ, չէ՞։ Այո։ Զովք սուպեր։ Դե շուկա էլ չէ խանգարի, բայց այս եղանակին շուկա երևի չի էլ լինի, չէ՞։ Ժողովուրդը դե չի դիմանա ասենց Դե անձրև։ հասնենք Մասիվ, Երևա։ տենանք ինչ եղանակ է անում Մասիվում։ Բայց ես չեմ հասկանում, ապակին է քրտնած, թե ինչ որ Չէ, ապակին է քրտնում։ Օդը մի տեսակ է, երկրախանջակը ինչ։ Այս Մոնթե Մելքոնյանն է, այն մեկը։ Այս այդ բարձր շենքերն ա, որ կառուցել են։ Աստված, բանի հարգա։ Անայ, դե Սնգամպուշ։ Դալման գնք։ Դե լավ, գնանք Դալման։ Հա։ Բա կոմպլեքսի մոտով ո՞նց է պետք գնալ։ Կոմպլեքսի մոտով գնանք։ Սենց էլ է, Սենց էլ է Կիևյանով որ գնայինք, Հա, այն կողմը պետք է։ Աջից նայ, այն ա դες ինչ սուպեր շենքեր են սարքել։ Ու արդեն բնակվելի են, բնակելի են, դες, Այո։ Սերավառում։ Էս սա, էստեղ շենքեր ա լինելու։ Նայ, ցանկապատեր ինչքան ա դե։ Օ, հələ ստեղ ինչքան են կառուցում, Բա այս սա ցանկապատը ասեցի, ամբողջը շենքեր ա լինելու։ Հա։ Ստեղ մի տեղ էր, չէ՞ որ հողը նստել էր։ Այս կողմերը մի տեղ էր։ Հա։ Դե ինչով պրծավ շինություն։ Գանձ։ Հենց այդ տեղն էր, ոնց որ գիտես, այդ որ հարթակ էր մի հատ։ Չէ, Անայ, դες ապակուշ չի, մարախող է։ Բա ինչ լավ ա, Դավիթը եկավ, ես Էդ մի ասա։ Կրակից պրծան, ես ինչ ա։ Հա, Ինեսային զանգ տվեցինք, 100%-ով ասաց գալիս եմ։ Մեր պրոբլեմը Ինեսն է, շատ զբաղված մարդ է։ Հասանք Դալմա Գարդեն Մոլ։ Այստեղ է աջի վրա այդ շուկան, այդ ծաղիկների։ Դավիթը որ քեզ համար են սուպեր վարդերը առել էր։ Ու հասանք Բրազիլիայի հրապարակ։ Բրազիլիայի հրապարակ։ Այնտեղ էլ է ծաղիկները։ Էս ինչ հետաքրքիր տեղ ա դառել։ Անընդհատ գործ, սա բան ա, ծաղիկ ծախելու տեղ ա դառել։ Լրիվ։ Ու գործեր են անընդհատ անում։ Մենք էլ Աթենքի փողոցի վրա ենք։ Ուֆ, էլի ընկանք այդ խցանումները։ Հա, խցանումները։ Առջևում Հրազդանի հսկան է, լես կողքի պատից նայ ինչ ջուր է թափում, անե։ Վադապադը, ոնց է հայերեն, մոռացա։ Հա, Կիլիկյան վադապատ է կոչվում, ջրվեժ։ Սենց մի տեսարան ցույց տամ գոնե։ Այն մի շենք էլ ա նորանա այդպես։ Կապտավուն է երևում է։ Այդ մուգ գույնը։ Այդ գիտես որտեղ է, այն պլոշադկա, որ դուրս են գալի, նկարում ենք, տեսարանը, Արարատը, բան, այդտեղ է։ Թորեցի, չէ՞, դե մեծ, կոտլովան թորեցի։ Մարկենց շենքի դիմացն է։ Հա, հասկացա, ճիշտ ես։ Էն է Արմենենց շենքը։ Այստեղ էլ ստադիոնն է, էլի, այս կողմը։ Չես վախենում ցպնի վրա սաղ ջուրը։ Բա չեմ վախենում։ Անձրևը ոնց որ հոգնեց, հա, մի քիչ։ Մի քիչ, հա։ Որոշեց հանգստանա մի քիչ։ Ուշ հավաքի նորից։ Հա, այդքան շատ չէ։ Թուլացավ։ Էս էլ Նոյ, Երևան, Արարատ, ինչքան խոսք ա գրել։ Չես հասկանում ինչ է, ինչ է։ Գինի, օղի, կոնյակ։ Լավ քաղաքը լվացվեց, չէ՞։ Այո, լավ լվացվեց։ Կեղտերից։ Քաղաքը որ դուշի տակ ա մտնում, ժողովուրդը պիտի տանը նստի, արախ խմի, անետ, մինչև լոգանքը ավարտի։ Դու ամեն ինչը сводишь արաղի։ Ոնց որ Ասում ա, то всю физику։ Լավ, վերջը մտանք Մաշտոց պողոտա, Փակ շուկայի մոտ։ Նախկին։ Նախկին։ Նախկին և ապագա։ Հա։ Անպայման։ Անահիտը կեսից որոշեց, որ ընտանիքին հավ ա պետք, թեքվենք Խորենացի։ Այս սխալ էր միացրած, հա՞։ Ինչ է անել։ Այս մարդու բաները, Արդեն պարեկը։ Տենց բաներ գիտես, Բա հա՞։ պետք է թեքվեր, երկուսն էլ միացրել էր։ Այո։ Խորենացի։ Էս սենց խցանում, էս ժամին ես չեմ հանդիպել, էս ինչ է այսօր կատարվում։ Կարող է ինչ-որ մեկը եկել է։ Չեմ հասկանում, որտեղ գնացինք, խցանում է։ Բոլոր տեղերը չէ։ 4-ը հիմա է, բայց ժամը 12-ին ենք տնի դուրս եկել։ Ճիշտ է։ Երևի ոչ մեկը չի ուզում, որ դու ման գաս, ախ, մեքենաներով են դուրս եկել։ Այ, անայստեղ, որտեղ եմ ես կանգնելու հիմա։ Լավ, հələ շրջադարձում մի հատ, հա։ Զաքյանը, ես էլ նորից Խորենացի։ Սարյանի վրա եմ։ Անահիտն զանգ տվեց, ավարտել է, ոստիկանը փակել ու փակել է։ Մի հատ կանաչ չթողեց գնանք, այս երկրորդն է։ Հա, լավ է, գնաց ոստիկանը, հա, ոնց որ։ Չէ, հեսա կանգնած է, բայց պասիվացավ։ Մեծ դժվարությամբ վերամիավորվեցինք։ Հիմա ստեղ մեծ սեկցիա է, բայց ինչ ա եղել, ոստիկանը գնաց։ Հա, այս ուղղակի հեծյոտներին էինք բաց թողում։ Պարզ է։ Հա, այստեղ մի հատ ոստիկան էր կանգնած, գնալուց вообще 4 հատ սվետաֆոր բաց թողեց։ Սիմինը ինչ ուղարկեց մեզ։ Արդեն սաղ այդ փողոցը սիգնալ էր տալի։ Խորենացին։ Հետ գալուց քիչ Բա ինչ եղավ, ամոթից կորավ։ Չէ, հետ գալուց էլ պահեց մի հատ, հետո մեկ էլ գնաց, այնտեղ անտարբեր կանգնեց այն անկյունում։ Նեղացավ երևի մեզանից։ Մաշտոց պողոտա։ Անձրևն էլ հոգնեց է, մերտես խցանումներից ու անկյունում կանգնած ոստիկաններից դադարեց գրեթե։ Տաքսիստը որոշեց, որ սենց լավ է։ Տաքսիստի կյանքի փորձը շատ է, հələ գնանք հետևից։ Գնանք ինչ է մտածել։ Հա, հակին մեքենա անցանք, Անահիտ։ Այ հիմա Այ հիմա, այ հիմա բոլորը էս կողմ են մտնում, ինչի՞ է աջ կողմը։ Այդ երբեք չես հասկանա։ Իրար նախանձում ենք, սկսում ենք գծերը փոխել, էլի։ Պուշկինի հետ խաչմերուկ հասանք։ Հայերը գնացին, բայց անձրև չկա համարյա։ Դե մաղում է, էլի ինձ։ Ուր է, հեսա չեմ միացնում։ Հա, դե էլի, տես մանր, շատ մանր։ Ինձ վերջի կաթիլներով։ Հա։ Ուժասպառ դառած։ Անձրևը կտրվեց, ոստիկանները գնացին։ Գետերը կանգնեցին։ Կյանքը մտավ հունի մեջ աչքիս, Անահիտ, Երևանի։ Թումանյանն էլ կտրենք, ստեղ էլ չկա ոստիկան։ Օրվա լավագույն ժամերը կորցրեցինք պայքարի մեջ, անձրևի և խցանումների հետ։ Այս քանիսը դառավ, հա։ 4:30։ 4:30։ Այ հիմա նոր 15 րոպե 4 ժամ կլրանա։ Ճիշտը որ հաշվենք, էլի, թե չէ, հա սխալ ենք հաշվում։ Ֆրանսիայի հրապարակը։ Էս ինչքան ավտոբուս ա, ձախ աջից էլ Երեք հատ կա, չորս են։ Մեկ, երկու, չորս հատ։ Հա։ Կարող է հետևն էլ լինի, ուղղակի չի երևում։ Հələ սպասի նայեմ։ Չէ, չկա, այն հայելի մշտերն են։ 5 առ, մա այս կապույտն էլ չէր երևում։ Կանանչը։ Չէ, փոքր, այս կապույտը չէր երևում։ Կանանչը։ Վայ։ Փիրուզագույն։ Արմ, որի մասին ա խոսքը։ Էս որ դուրս ա գալի արդեն։ Ոչ, այս սա չէր երևում, էս։ Ահա, էս ներս ընկածը, ճիշտ ես ասում, հա։ Լավ, կներես։ Հələ չկանաչած ծառ ա մնացել։ Էն ծառը, Հուդայի։ Հա, էն որ ծաղկում ա։ Հուդայի։ Ուրեմն կինո Նայիրին պետք ա դառնա ռետրո կինոթատրոն։ Ընդ որում ոչ միայն հայկական, այլ համաշխարհային։ Էդ ի՞նչ ա, ինչ որ։ Ես եմ ասում, ամեն անգամ հենց անցնեմ, պետք է ասեմ։ Էն ինչ սենատոր կար է մի հատ հռոմեական, որ ամեն ճառը ավարտում էր, որ Կարֆագեն разрушим, ոնց ա հայերեն։ Պետք ա Կարֆագենը պետք ա քանդվի։ Ամեն ճառը տենց էր ավարտում, այնքան, մինչև վերջապես էն էլ ինչ ձևի քանդեցին, գիտես։ Էն անգամ Դավիթն էր պատմում, աղ են ցանել հետո, սաղ ջարդուխուրդ են արել, փլատակներ, փլատակների վրա աղ են ցանել մի հատ լավ շերտ, որ էլ вообще այդտեղ կյանք չլինի։ Պատկերացնում ես ինչ ֆանտազիա է։ Ինչի՞ որ, Հռոմեացիների մոտ։ Դե ես շատ վնաս է։ Կյանքին։ Տենց Կորյունից թեքվենք Աբովյան, էստի որ, հա։ Ինձ թվաց իրանց կարմիր է, հա, այնտեղ կանգնած են սաղ։ Այս մեկը խի էր գնում։ Բժշկական ինստիտուտ։ Անահիտ, արդեն ինձ զգում եմ մեղերի մեջ ընկած ճանճ։ Մեքենա։ Սենց բան վաղուց չէր եղել, էլի, սենց որ այսքան տանջվենք։ Դու էլ քնեցիր մի երկու անգամ։ Չէ, հա, քնեցի։ Աբովյան։ Լա, Աբովյանի հարձանի հետևը, Անահիտ, էն ինչ գույնավոր ծառեր են։ Ծաղիկներ չեն, հա։ Հետաքրքիր է, ցույց կտա մեր կամերան։ Աբովյանից պրծանք, ընկանք Մյասնիկյանի ձեռը։ Տենանք ստեղ ինչ կասեն։ Հələ որ լավ է։ Էս մասը այո։ Հիմա այն կողմից որ գանք, տեսնենք ինչ է։ Եկան տղեկը։ Չէ, բայց դիմանալի է։ Դիմանալի է։ Վերևից է էլի նորից, տես ինչ ցավ։ Էս Մյասնիկյանի ժամը գիտենք շատ թե քիչ։ Ահա, ահա։ Եկանք։ Բանը չի, սվետոֆորը չի։ Կարող է։ Երևի երկար էր հավաքվել։ Հա, էս է սվետոֆորը, ահագին եկանք մինչև սվետոֆոր։ Շատ լավ ենք գնում, Անահիտ ջան։ Թու, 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 թու։ Անձրևին թու, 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 թու չեն ասում, սաղ թաց է։ Ուրիշ բան են ասում։ Ինչ։ Հələ չեմ մտածել։ Էս ինչ ա սենց պտտվում, Անահիտ։ Այ դե էլի ես քեզ են նորը ցույց տալի, չեմ հասկանում ես ինչ ա։ Հա, չէ, պտտվում։ Չէ, բաներ ա գրած վրեն, բայց չենք հասցնում կարդալ։ Ռեկլամա։ Գիտեք։ Դե լանջեր ինչ կանաչել են, չէ՞։ Հա, լավ ա, չէ՞։ Խոտը բարձր։ Էս եղանակի անունը պետք ա դնել խոտասերի եղանակ, չէ՞։ Խոտի համար շատ լավ է։ Ե՞րբ էին այսքան անձրև տեսել։ Ե՞րբ ա սենց ապրիլ եղել է։ Հա, եղել ա անձրևով, բայց ոչ այսքան։ Բայց ապրիլը տրադիցիոն անձրևի ամիս չի։ Չգիտեմ։ Апрель на дворе капель։ Կապելը ի՞նչ է։ Երբ որ սառույցներն են հալում։ Հա։ Վերևից եւ կապել։ Հա, այդ ուրեմն լրիվ Ռուսաստանի համար է, մեզ համար չի։ Չէ, համահանեց հաստատ։ Այսքան անձրևում։ Հիմա Դավիթը ինչ ուրախ ա։ Մեր։ Հա, ջր էլ պետք չի հողամասը։ Նյու Նորք։ Հեռվում նայեն երկու բարդի ինչ բարձր։ Ցանկացած կետից բարդիներին նկատում ես, Անահիտ։ Հա, սիրուն ծառեր են։ Բոյով, բուսաթով։ Այո։ Էն օրը համերգին այն կողքից մարդը ասում է, մի քանի անգամ է կրկնեց, ասում է, շատ հարմոնիկ զույգ եք, բայց ափսոս տղամարդը մի քիչ շատ բոյով է։ Ինքն ասաց, ասում եմ, բայց այդքան բոյով չի, երևի ես եմ կոլոտ։ Ինքը կոլոտ էր, որոշեց, որ մենք դու շատ բոյով ես։ Ներդաշնակ զույգ ենք, հա, Հա, փաստորեն։ Հա, ներդաշնակ, այո։ Իսկ ինքը ոնց էր ասում, հարմոնիկ թե ներդաշնակ։ Այ, կարծեմ ներդաշնակ էր ասում։ Հիմա դու Ռենոն հələ նայենք, Ռենոն ոնց է։ Ինչ է։ Ինչ է Ռենոն։ Էս։ Էդ Ռենո չէր, Անահիտ, ուրիշ Բա ինչ էր։ Ոնց ասի, Վոլվո, Վոլվո։ Վոլվո, հա։ Ափսոս հեռու է Ժուվկը, ես կգայի մի հատ Վոլվոն կուսումնասիրեմ։ Ստեղ ցուցանակ է ինչ-որ։ Հա։ Ոչ շատ բարձր կառույց է, բայց մեծ։ Հիմա տեսնենք ինչ կլինի։ Մի բան Սուրեն նկարում են։ Սաֆարին, ասա։ Մի բան ինչ։ Մի բան նկարում են, ուրիշ բան կառուցում հետո։ Տենց ես նկատել։ Այո։ Հետո Սաֆարյան վերից փողոց։ Նորից ավելացնում են։ Սուրեն Սաֆարյան։ Այո, որտեղ մի հատ էլ կա Ավանում Նվեր Սաֆարյան փողոց։ Հա, այս խանութն էլ էր, չէ՞ ուզում։ Հա, այս խանութը պետք է ինձ։ Այսօր ինչքան դժվար գործ կար, ինձ տվեցիր, Անահիտ։ Այստեղ Գյուրջյան փողոցն է։ Այստեղ նայեք, սենց փոքր հրապարակ է, ասում եմ, այս փեդերը որ տնկել են, չէ՞։ Պատկերացնում եք այդ կլորի մեջ, մեջտեղը, այն բուսաբանականում կտրած կաղնիներից մեկը բերեին, տեղադրեին, չէ՞, ինչքան լավ կլիներ։ Կողքն է խոտ, գեղեցիկ, Անահիտ եկար։ Այ հենց էս էի նկարում, Անահիտ, որ եկար։ Այս փեդերը տենում ես։ Հա։ Ասում եմ, ստեղ, մեջտեղը մի հատ այն Կումբա անեն։ բուսաբանականի այն կտրած կաղնիների մեկը, կաղնիներից մեկը հանեին, բերեին, դնեին ստեղ, կողքը խոտ։ Չէ, կլումբա որ ելներ, լավ կլներ։ Կաղնին համեմատեցիր կլումբայի հետ, Անահիտ, հզոր, Մեջտեղը գեղեցիկ։ կաղնի ո՞վ է տնկում, այ պարոն։ Մենք անպայման պետք է մեկից սովորենք, ինձ թվում է կլինի տենց աշխարհում։ Միտքը լավն է։ Դե Ֆորսայթների մոտ բակում կաղնի չէր։ Ինչ բակ լսի։ Իրանց մոտ տարածքներ էր մեծ։ Պարկ էր։ Տան կողքն էր, ուրեմն բակ էր, էլի։ Տարածքներ։ Երեխեքը գնում գալիս էին, կաղնին, օտարության մեջ հիշում էին։ Էս ոնց եմ հիմա էլ ստեղ է, հա, այդ կանգնելու տառապանքները Բացի սկսվելու։ տառապանքից հələ պետք է պտտվես։ Ոնց ես պտտվելու, դու էդ ասա։ Այ, էս ինչ փոսեր են։ Անահիտին չհաջողվեց, գոնե ես մի քիչ մանգամ կանգնելու տեղ եղավ, կանգնեցի Գյուրջյան փողոց։ Սուրճ էլ չեմ ուզում, տանը կխմեմ։ Ստեղ հետաքրքիր չի, գնանք հիվանդանոցի այգին։ Կայֆ։ Այ ում համար է անձրևը գալի։ Լավ ստացվեց ստեղ։ Ինչ է, լավ կտրտել են խոտը։ Նկատում եք։ Էն ա վատ, որ ամառը շոգ կլինի ստեղ։ Էս տենաս ինչ ծառեր են, արագ աճող չկան։ Մի քիչ մեծ ծառ տնկելը երևի թանկ հաճույք է, էլի, չէ՞։ Կարծում եմ։ Պահ, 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 էս ինչքան նստարաններ են դրել։ Նայում եք, սա Երևանի նստարանները ստեղ են։ Իսկ ինչ ա գրած, ում նստարանն ա։ Հա, էլի, նայում եք, ՍԳ լուսավորիչ։ Ես էլ տենց գրեմ վիդեոյի մեջ, ՍԳ լուսավորիչ։ Կարճ է, էլի, հարմար է։ Տնասով է այս, նուրբ տերևներ ունի։ Գնացինք обратно։ Հələ հետաքրքիր է տենել։ Ստեղ ինչքան մարդ է, Աստղիկի հետ համեմատենք կենտրոնները։ Էս ինչ է, փակ է էս տունը։ Այստեղից է։ Կոֆեի հերթ էր կամ Կոկա-Կոլայի։ Հա, չէ, սրանց գործը թեթև է։ Անհամեմատ։ Չնայած ժամերը տարբեր են, էլի մի քիչ կարող է սխալ է իմ համեմատությունը, բայց այդքան մեծ չի լինի երևի սխալը։ Հա, հասկացաք, անձրև էլ չկա, հագին մարդ դուրսն է։ Իսկ այնտեղ բոլորը ներսն էին, էլի, փաստորեն։ Չէ, բայց բոլոր դեպքերում նա շատ լիքն էր։ Հա, սրանց սրճարանը դուրսն է, ստեղ է։ Փարիզյանը 550 է։ Այնտեղ 500 էր։ Լավ, գնամ, հեսա դուրս կգա Անահիտը։ Էլի մի քիչ կազդուրվեցի, էլի, չէ՞։ Այստեղ չեն կտրե խոտը։ Իսկ ստեղ կտրել են։ Փաստորեն Ամերիկայում ճիշտ են անում, որ տան տերերին տուգանում են, երբ որ վախտին չեն կտրում։ Ստեղ էլ կտրած չի, բայց շատ էլ սիրուն է։ Նայած ստեղ էլի, ստեղ լավ է։ Էս էլ մեր Ջուղայի փողոցը, Անահիտ ջան։ Այստեղ էլ են բանդերը։ Դղդղկիկ։ Ինքան ընկանք այդ խցանումների մեջ, որ հիմա այս փողոցը ինձ համար դրախտ ա թվում։ Մոտիկ ա տանը։ Չէի սիրում, ես այս ռայոնը вообще չեմ սիրում։ Սովորեցի ես այս ռայոնին։ Բնակարանին այո, բայց ոչ թաղամասին։ Այս ընտիր թաղամասին անուն կդնեն, այո, Անահիտ։ Վերջացրու։ Մենակ էս այգին ա, որ մի քիչ բան է անում։ Ջերմացնում է քեզ։ Հայր ջան, լաւ մնաք։ Ցտեսություն ձեզ։ Սիրեք ձեր թաղամասերը։ Սիրեք իրար։ Սերն է փրկելու աշխարհը, սերը։ Ձեզ Սերը, բարիությունը։ Հələ ինչ այգիներ են, այ մարդ։ Առողջություն ձեզ բոլորին։ Միշտ առողջ եւ խաղաղ երկինք։ Իսկ եթե սեր լինի, միշտ կլինի խաղաղություն։ Իսկ եթե այս սետկայի պամիդորները ելնեին, միշտ կլներ առողջություն։ Լավ է։ Հիշի էդ ինչ ջրջրթոց էր էդ սետկեքում։ Մի ящիկից հազիվ մի կիլո չլղջած պամիդոր էր դուրս գալի։ Բայց հոտը լավն էր շատ։ Ընտիր։ Հələ են մեր բաները նայ, անտաղանդ շոն քեզը։ Սկիլետ է։ Ոնց է հայերեն։ Ինչը։ Կմախքը։ Կմախքներ, այո։ Դադար ենք անում այդ։